Հոսանքազրկումները հաճախակիացել են, նաև հովհարային ջրանջատումներ են լինելու։ Ջրային տնտեսության կոմիտեի նախագահն էլ ասաց, որ ջրանջատումներն անխուսափելի են։ Ի՞նչ է լինելու հատկապես մարզաբնակ քաղաքացու վիճակը, եթե Փաշինյանը վերընտրվի։ Յոլա կերտան մի բան կանենք, էլի առաջ ոնց է նենց կանենք։ Գետի ջուր կբերենք։ Փիլիսոփայական խոսք կա, խոր իմաստ։ Ասում է, աշխարհում ինչքան ազգ կա, ամեն ազգ ապրում է այն կյանքով, ինչին արժանի է։ Լավ։ Իշան ալի, ես շատ գիտեմ ոնց։ Դե էլի երևի որոշել են առաջվա նման ըլնի, ժամավարձ, ժամով ըլնի։ Այդ ամբողջ օրը չլինի, ժամը, տենց եմ լսել, կարդացել եմ այտենց, որ որոշել են այտենց անեն, որ օրվա մեջ մի 3-4 ժամ ու վերջ։ Հա մեր ժողովուրդը ո՞նց է ապրելու։ Ես շատ գիտեմ ոնց է ապրելու։ Ոնց ենք հիմա ապրում։ Դու ոնց ես ապրում, ես ոնց եմ ապրում։ Սենց մի կերպ ծերը ծերին հասցնելով յոլա ենք անում, հենց մուծումներ անում ենք, փորձում սպասում ենք, որ մի կոպեկ մետեղից հնար անենք, որ նորից սկսենք մուծումներ անել։ Ուտելը վերջի բանն է, վերջի արդեն մեր հաշվարկների մեջ վերջի ցուցակում ան գնում ուտելու հարցը։ Սկզբից բան, կոմունալները, հետո բանկերը, վարկերը։ Նկատի ունեի կենցաղը կդժվարանա, էլի։ Հա, հա, կդժվարանա, բա ինչ կանի, զոռով։ Ոնց որ հիմի, երևի ավելի վատ կլինի, եթե ինքը ընտրվի։